Ես այսօր մեր նոր location-ում եմ, փորձելու եմ մեր խինկալին, վաղուց դեմո չենք արել ձեզ ու նոր առաջարկ ունեմ խինկալու հետ կապված։ Ուրեմն գիտեք, չափերով մեր խինկալները ամենամեծն է, ոչ մեկին անուն չեմ ուզում դնեմ, ուղղակի ուզում եմ ասեմ հետևյալը, քանի որ ինքը ամենա մեր top item-ն է ու ես շատ ուրախ եմ, որ դուք սիրել եք, ուզում եմ ձեզ առաջարկեմ մի հատ տարբերակ ուտելու, ավելի համեղ։ Ով որ փորձել է գիտի կամ փորձեք, եթե չեք փորձել, մեր սոուսով, պապայի սոուսով և 9%-անոց քացախը բացած, ինքը վրացիների մոտ շատ հայտնի է այդ տարբերակը քացախով ուտելը։ Իրականում շատ համեղ է։ Հիմա փորձենք դեմոնստրացիա անենք մեր խինկալիները։ Ես իրա մեջ մի գդալ ջրով բացած ուքսուսն եմ լցնում։ Բոլորդ էլ գիտեք, որ ինքը շատ հութեղ է, բայց ես այդ հութը չեմ թափելու։ Մյուս տարբերակն է մեր սոուսով, որը իմ համար խենթանալիք է, դրով չափ է։ Եկեք, փորձեք, ացրեք սոուսով և քացախով։ Դուռները չի գա, դուք գիտեք, բայց ես առաջարկում եմ, միշտ ձեզ լավ է, ձեզ լավ է, շատ համով է։ Շատ համով է։